Մտածում եմ բոլորիդ հետաքրքիր կլինի առողջությանս վիճակը, որ ես էլ չգիտեմ, բայց ինչ գիտեմ, այդ պատմեմ։ Ուրեմն նախ մի ծանոթություն, որ եկող կիրակի ժամը 3-ին, մեր աղոթքի ժամին, այստեղ տոնվելու է եղբարակցության 134-ամյակը, մենք խնդրում ենք բոլորին հրավիրեք, նրանք, ովքեր եղբարակցության բարեկամներն են, ազգականները, մեր եղբարակցությունը սիրողները թող բոլորը գան, որտեղ Հայաստանի տարբեր տեղերից գալու են Աստծո փառքի համար, այս մեծ հավաքը ուզում ենք անենք, ուրեմն եկող կիրակի ժամը 3-ին այստեղ հանդիպում են։ Այս հիվանդությունը արդեն մայիս ամսից էր, որ չեմ գալիս, որ ամիսներով հաշվենք 6 ամիս էր, ես հեշտ չէի մտածում մեռնելու մասին, ճիշտ ասած, այդպես մահվան շեմին էի հասել, բայց էլի ոնց որ տաքրն էի, չէի հասկանում, որտեվ մի օր այդ բուժող բժշկին զանգեցի, ասեց ինչ դեղը բանը խմել, ասեց ինչ ուզում ես խմի, ուզում ես մի խմի, նշանակություն չունի։ Որ մարդ ասի, ուզում ես շատ լուրջ չիվանդեմ, մինչև էլ չէ իմանում։ Դեց հետաքրքիր զգացմունքներ եմ ունեցել, մտածեցի մի հատ գիրք գրել, ճիշտ ասած, որտեղ մի գրքի մեջ շազիկ տեղավորվեր, հետո մտածեցի Աստված ամեն բան տեսել է, ինչ գրել։ Բայց մի հատ հետաքրքիր բան կատարվեց իմ հետ, որ կուզեի պատմեի, ուրեմն այդ շատ ծանր վիճակներից անցա և տիրոջ ներկայությունը զգացի, ես շատ հետաքրքիր բան է, բայց Աստված աշխատում է հին բաները հիշեմ աղոտքի միջոցով, տեսնեմ իմ սխալները ու ապաշխարը։ Ահագին տենց բաներ լավ անցան, բայց մի բան կար, ոնց որ Սատանան սրտիս մեջ բերդի նման սարքել էր։ Ես հիմա կարող եմ վկայեմ, որտեվ այդ բանից ազատվել եմ, շատ հետաքրքիր է, մարդը չի կարա վկայի, եթե չազատագրվի, ինքը կարա ամաչի։ Եվ ուրեմն բավականը երկար տևեց դրա, դրանից ազատվել է։ Շատ կուզեմ սիրելի եղբայրներ և քույրեր, որպեսի դուք աստվածաշնչի միկրոսկոպով, լինզայով իսկապես ձեր կյանքը քննեք։ Ես կիրակել եկող կխոսեմ սրա մասին, բայց հետաքրքիր մի հատ բան է, մենք ավետարանը կարդում ենք, ինչ պետք է այդ Աստված մեր հետ խոսի, չենք կարող կարդանք։ Մեր օրը պատմեցի, մոտ 30-40 հոգու հարցրեցի, հիշում եք, որ Աստվածաշնչում գրված լինի տիեզերական ավետիս, ոչում չի հիշում։ Ու մեր ռուսները երբ որ եկան, 16 հոգեանոց դելեգացիա, իմիջիալը շատ հետաքրքիր բաներ սրանք պատմեցին մեզ, ուրեմն Մոսկվայում սեմինարներ են արել, քննել են, տեսել են, որ ռուս ժողովուրդ գոյություն չունես, մի հատ ուրիշ ժողովուրդ է, միտքս բացատրեմ, ու ասողը քահանա է, և ես քահանան Ածեց Գյորգի մոտ 30 տարի առաջ մի քանի անգամ Երևան է եկել Հայաստան, մեր եղբարակցության նա մասնակցել ոչ միայն Երևանում, այլ Երևանից դուրս տարբեր տեղերում։ Սրանք ինչ են արել, նրանք գնացել են, կարված ես հետաքրքիրը լի Սիբիր, ասի տամ կարդաս էդ գիրկը, ռուսերեն արել, գնացել են Սիբիրի գյուղերը, շատ մեծ մի հատ գյուղ են գնացել, ինչ գյուղ, քաղաք է եղել երևի, մոտ 1000 ընտանիք է եղել, այստեղ բոլորը գողացած տաներ են ունեցել, ասենք մեկը տունը, մեկը տանիրերը, բան, թալանած, սովետական չէ ու այդ
Hazar Hokuts, Minak Mihokia Hichjare, Bur Inke Urishit, Berna Gartatz, Berna Saftatz, An Mechabr. Es Karosiche Batmum als Verlutobe. Was muss der Russakan Hoke Banuzane, Chabernoch Banne, ist der Urishmartiken. Du hippet die Urachelnes, wo Urishi Schores hake. Ուրիշի կով ես պահան, ուրիշից գողացած ոչ խարու այդ ես պահան, դու դի վատն ես, սրանք հանգիստ, կաղշները հանգիստ, ուրախ, ապրում են այդ թալանածը վայելելով։ Եվ ես հոդվածագիրը մի եզրակացություն անում, ասում է դուք վատ բաներ կարող եք գտնել 100 տարի առաջվա ռուսների կյանքից, բայց սենց բան չի կարող Մարդ ուրախանում է, որ ուրիշից թալանել են ինքը վայելում է, ծանր բարդ վիճակը։ Քահանան ինչ ասում, քահանան էլ ասում է, մենք մեղա ենք գալի, ապաշխարում ենք, հաղորդություն ենք ստանում, բայց նույն հին մարդը իր գործերով շարունակում է։ Այսօր Գալուցս առաջ, եկա Խաչատուր հենց մի քանի օր առաջ, ասի տենամ կդիմանամ, ճիշտ ասած չդիմացա, լավ չզգացի այս տեղափոխությունից, այսօր երևի անպամացա, մի քիչ լավ զգամ, ուրեմ բարդույթ է ինչը, մենք կարող ենք մեղակալ, բայց հին մարդու գործերը գործել, նայեք այսօրից, ինձ օրինակ հետաքրքիր էր, Հայաստան այսօր աշխարհում առաջի համար առաջի հայ ժողովրդի իրան դժբախտ համարող մարդիկ են ապրում, ծանր տվերը, ու մենք գոհ ենք, ինչ ենք գոհ, այս բանը ինձ մի հատ ուրիշ տեղ տարավ, որ մենք կոմունիզմից էլ ենք գոհ, ես ձեզ հավատացնում եմ, որ կոմունիզմի ընթացքում Հայերը ավելի մեծ կոտորածներ են տեսել Սովետից, քան թուրքերից։ 100,000-ներով աքսորե ու սպանել են։ Բայց մենք գոհ ենք, գիտես առաջ ինչ լավ էր, ի՞նչն էր լավ։ Գոնե քրիստոնյաները այս բաները պիտի չասեն, սի պղծությունն է մեր կողմից, ի՞նչն էր լավ, ուրիշների կովը ոչխարը կթելը ու ուտելը, հա, այդ էր լավ, ուրիշների հողերը զավթելն էր լավ, թալանը, գողը, խուժանությունը, մենք մի հատ ծանոթ ունենք շատ մեծ հարուստ, մեծա հարուստը, բայց գող չի, խուժան չի, ուրեմն սրան պահակը գալի ասում է, ասում է, հերդ, աղբերդ, գողանում են, Հիմա ես մի քանի տարվա պատմությունը, ասմա չէ, իսի գնեմ աղբորն ու որը կանչում է, ասմա ես գործարանը իմնը, եթե դու մի մետր գողանում ես, դու ինձնից ես գողանում, հասկացար, հասմա հասկացար, բայց էլի պտի գողանամ, հերն ասմա, այդղը ասմա, այ մարդ, դու քու տղուտ ունեցածը գողանում ես, Եսի ասում է, չգաս գործի, պահակին էլ ասում է, այս մարդում չթողես, ամիսը 1,000 դոլար բանա տալի, ռոջիկ, որ չգա, ինչի է այս մարդը սենց, այդա կրկիրը, մենք կարող ենք անկեղծ մեղակալ, անկեղծ սրտով մեղա ամենասուրբ երրորդությանը ասել, հաղորդություն վերցնել, բայց շարունակել հին մարդու ընթացքը, Ավետարանը, բարի լուրը մեզ ասում է, որ մենք կարող ենք փոխվել, և սա իմ սրտի հիմնական պատգամներից մեկը նա ձեզ, Տերը ձեզ օրհնի։ Իմ զգացմունքներից չեմ ուզում կիսվել, բայց մի քանի բան ասեմ, ես հիշ չէի պատկերացնում, որ դուք այդքան ինձ կսիրեք, ես ասում եմ իմ չափ խոչ են սիրի, և ես ամեն օր աղոթք եմ արել ձեր համար, բայց լսեցի դուք էլ եք աղոթե, Եվ այսօր առաջի անգամ, որ իջա երրորդ մաս, քենուս տեսան, լացեց,
Bei Assets, bist du Karotiers genannt? Bei Sinchesanen, bei Mildlatz, ein Tamaras, mein Milazi. Wer ist Astomakulatze? Wer ist Lavchigal of Latzes? Jetzt ist Urachatzag in der Sankert, und jetzt ist Halchelatzi, du Urachanas. Assi Lava, Eli. Ist jemand, der mal Urer genannt hat? Sanget sie Assi Tamar, Kartoschken, wo Epamen. Ich bin ein Mann, der ist ein Mann. Ich bin ein Mann. Mehr Anze Uranal, mehr Hatschewer, sondern Christus in Hetewer. Es schad, Chantremem Zesnitz. Urem es Rosnel ne lasetzi. Asi Heidnitzan Kirkimej, Hishemek, die Serakan Patgam. Die Serakan Patgam, Chasetzi, Chenkishem. Was? Die Serakan Avetis, Nutzkalasche Hishes. Ուրեմն մենք կարդում ենք, ինչ որ ինձ ձեր չի տալի չեմ հիշում, բայց Աստվածաշնչի մեջ գրած է դիեզերական ավետիս, եվ այս ավետիսը քարոզվում էր, մենք գիտենք ինչ ենք հիշում, որտեղ ընդ է գրած է այդ դիեզերական ավետիսը շատ հասարակ բան է, սա Աստծուց վախենալն է, սա Աստծուց երկնչելն է. Աստծո դատաստանին հավատալն է։ Ես կոչ եմ անում ձեզ շատ ու շատ իրենել։ Ես եղբարակցության բոլոր անդամները եկեղեցի ենք գնում, անկեղծ մեղայինք գալի, հաղորդություն ենք վերցնում, փառք Աստծո։ Ճիշտ է՞։ Որ ասենք չենք անում, սուտ կլինի։ Բայց հարկավոր է նաև փոխվել, նորոգվել։ Ես Կոմունիզմի մարդը մեր սրտից դուրս չգա, մեր երկիրը չի փոխվել։ Նայեք, այսօր Ռուսաստան աշխարհի ամենահարուստ երկիրն է։ Միջուկային զենք ունի, էս ունի, էն ունի, նավթ ունի, գազ ունի, չէ՞։ Ամենահետը մնաց երկիրն է։ Գյուղը բաժարանք է, ճանապարհ չկա, որ այդ հրշեջները գնան։ Ասում է, ճանապարհ խիչ ունեք այդ թղթակիցը։ Ասում է, ասֆալտ չունենք, արա ասֆալտ ոչ չունես, նավթ ունես։ Ինչի է դեծ։ Ես էլ ասեմ ու ավարտեմ, ուրեմն Նորվեգիայից ամուսիններ էին եկել, մեզ սեմինար արեցին չորեքշաբթի օրը։ Ես մարդը ասեց, մեր երկիրը շատ հարուստ երկիր է, լացս եկավ։ Ասի հանկարծ մեր ղեկավարներից մեկը ձեր մոտ ղեկավար նստեր, կլափեր այդ հարստությունը, բայց իրանք չեն թողում, դատում են, 10 կոպեկ դատում ես, ծախսում ես, ես Ֆրանսիայի նախագահը մոտոցիկլետ ունի, ես մոտոցիկլետով գնացել է ինչ-որ տեղ, ուրեմն ստուգել են, բենզինի փողը ինչով է լցրել։ Ուրեմն մի հատ քարտ ունեցես, քարտը չեն իմանում, պետական փողից ալացրել թե ազնական, այսպես երկիմաստ քարտը եղել, դատախազություն եկավ հարցակրել, բենզինի փող, ի՞նչ, քանի կոպեկ է Ֆրանսիայի նման միլիարդատեր երկրում, բայց հարցն ի՞նչ է, այս նախագահը, հիմա հիմիկվա նախագահը, նոր դեպք է, այս նախագահը անձնական գործով է գնացած եղել, դու չես կարա իմ պետության փողը ծախսես։ Մենք ասում ենք ի՞նչ է, որ այդտեղ է, բայց իրանք ասում են սա շատ կարևոր բան է, սրա անունը գողություն է, հեչ կապ չունի, դու մի կոպեկ ես գողանում, թե 100 միլիոն, ես ի՞նչ իմանամ, եթե դու կոպեկը չգողանաս, Վաղը 100 միլիոն ունի, 100 միլիոն կգողանաս, վաղը միլիարդ ունի, միլիարդ կգողանաս, ինչ է եղել, ինչ տապակաս։
Es sind Schemassen. Որ մենք կարդում ենք, բոլորս կարդում ենք, բոլորս քրիստոնյաներ ենք, ուշադիր կարդում ենք ավետարանը եւ աշխատենք այդ ավետարանի պատվերների, կանոնների համապատասխան շտկենք մեր կյանքը, Տերը թող առաջնորդի, ամեն։